Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, հերթական հաղորդումն է լույս աշխարհում։ Հիշեցնում եմ, որ այս հաղորդումները դիտում են Գլենդելում, Բրբանկ, Լակրասենտա, Լա Կանադա հայկական քաղաքներում եւ հեռարձակվում է 8-ից 9 384 AABC-ով եւ նաեւ զուգահեռաբար դրվում լույս աշխարհ կայքերում, որից անմիջապես օգտվում են արդեն բոլոր օգտատերերը Facebook-ից կամ Live Journal-ից, ով որ ինտերնետի հետ կապ ունի, www.luisworld.com, կամ եթե մի կտոր լույս տպեք, անգլերեն, հայերեն, ռուսերեն, լույսի մի բան միանգամից կգտնի, որտեղ տարածված ամբողջ սիստեմում։ Այսօրվա հաղորդումը Երևանի հետ է նորից։ Գծի վրա է Երևան լույս աշխարհ կամուրջն, Արման Մելիքյանն է այսօր, որը քաղաքական գործիչ է, աշխատում է, աշխատել է Ղարաբաղում, մի շարք քաղաքական տնտեսական պաշտոններ է բարել այդ կապակցությամբ, եւ այսօր ես նրան հրավիրեցի, որպեսզի մի քանի հարցեր պարզաբանենք առաջի ձեռքից, առանց ինչ-որ խմբագրվելու, սղագրելու, թույլ տալ, թույլ չտալու կամ այսպիսի բաներ։ Հարցերը կպատասխանենք եւ կպատասխանի, որը որ այսօր շատ լիքն են Հայաստանում այդ հարցերը, եւ ամբողջ լրատվությունը հեղեղված է միայն հարցերով, պատասխան տվող չկա, պատասխան տալը ասել, որ մի քիչ դժվար է, հիմա մենք հնարավորություն ենք պատասխան ստանալու։ Միասնում եմ Երևան, ողջույն հարգելի Մելիքյան, գծի վրա եք, տեսեք ինչ լավ պարզ է դեպքը։ Բարև ձեզ։ Ողջույն։ Դուք լսեցիք իմ խոսակցությունը մեր ունկնդիրների հետ։ Առաջի հարցը, որ անձնապես ինձ է տանջում, ինձ տանջում է, ոչ մեկին չեմ կարող հարցնել ճիշտ ասած, որտեղ օրենքով իրանք ինձ պետք է հարցնեն, նրանք, որոնք որ հետևում են լույսի հաղորդումներին, ես ասեմ, որ այդ հարցը հետևյալն է։ Մի տարի շարունակ, այս տարի, 15 տարի շարունակ, սկսած 77 թվից, ես պրոպագանդում էի Քոչարյանի գալը հայկական կառավարական համակարգ եւ նրա գործունեությունը միշտ եղել է ուշադրությանս կենտրոնում եւ բոլոր հնարավոր միջոցներով ես կտրել եմ նրա նկատմամբ որոցե ոտնաձգություն։ Այսօր ես առաջին ոտնաձգությունն եմ կատարում աստորեն այդ տարիների ընթացքում, որովհետեւ պետք է հարց տամ։ Ձեր կարծիքով ինչու Քոչարյանը հրաժարվեց, երբ ես առաջինը հուսախապեմ, եւ նրանք, որոնք որ հետեւում էին իմ ցուցումներին, այսինքն ես ասում էի, նա գքա սպիտակ ձիու վրա նստած, եւ սև ձիավորը կհեռանա օգտվելով խավարից գիշերվա, նույնիսկ պոետական, բայց հանկարծ այդպես բան չստացվեց, ըստից հաշվետվություն չեմ պահանջում իմ ֆանտաստիկ բանաստեղծության, բանաստեղծական երանգների համար, բայց ես ինքս իմ ներսում հաշվետու եմ, ի՞նչ է պատահել, որ հանկարծ, ասենք փողոցային ինտերվյուների այդպիսի շքախումբը, որտեղ հավաքվում էր եւ դա ինտերնետով ամեն տեղով տարածվում էր, հանկարծ քրտ կտրվեց, ինչ որ բան եղավ կապած Բարգավաճ Հայաստանի հետ, Օսկանյանի հետ, նախագահական թեկնածուների մեջ ինչ որ մի սամում անցավ, սամումներ գիտեք, չէ՞, անապատային քամի, քանի որ աշխատել եք Սենգեի հետ երկրներ։ Ուրեմն լսեմ ես առաջինը, որպեսզի ես հանգստանամ, ինձ մի ազատ եք տալու ցանկացած հուսադրող պատասխան, նույնիսկ թույլատրվում է, որպեսզի ես դուրս գամ այս ստրեսային վիճակից, իսկ կարող եք ցավազրկով առաջարկել այդ կապակցությամբ։ Ես լսում եմ, բարբար, հավեցեք։ Այսպես ասած, չգիտեմ, թե ձեզ ինչը պիտի հույս պարգևի, դուք ուզում եք, որ Քոչարյանը այնուամենայնիվ հիմա վերադառնար, թե պարզապես ուզում եք հասկանալ, որքանով է դրամաբանական իր հրաժարվելը վերադարձից։ Դրամաբանական հրաժարվելը, չի, որպեսզի չմտնենք նորից այդ ճահիճների մեջ, դրամաբանական հրաժարվելը իմանանք, մենք մեր ճաշը կվերցնենք, կգնանք մի անկյունում կուտենք, մենակ իմանանք։ Լավ,
Ես ուղղակի կարծում եմ, որ բավական ձևական էր այդ բաժանումը Բարգավաճի և Հանրապետականի միջև։ Իրականում մարտի դեպքերից հետո Քոչարյանի վերադարձը կարծում եմ, որ Հայաստանում հանրության կողմից չէր կարող միանշանակ դրական ակավել ավելին։ Ես կարծում եմ, որ այն կարող էր ծնել լուրջ դիմադրություն։ Եվ մեզ կրկին վերադարձնել 2008 թվականի ժամանակները։ Այս տեսանկյունից ես դեռ բավական ժամանակ առաջ վերլուծելով իրավիճակը այն մտքին հանգեցի, որ Քոչարյանը կսատարի Սերժ Սարգսյանին ընդդեմ Տեր Պետրոսյանի, իսկ Տեր Պետրոսյանը կսատարի Սերժ Սարգսյանին ընդդեմ Քոչարյանի։ Այսինքն այս երանգյունի մեջ առավել նախընտրելի դիրքերում է հենց Սերժ Սարգսյանը, երբ հենց այս կոնֆիգուրացիան պահպանեց ներքին բալանսը ուժերի։ Ոչ Քոչարյանը, ոչ Տեր Պետրոսյանը փաստացի չառաջադրվեցին, և մեծ հաշվով դա ապահովվեց ներքին հավասարակշռությունը և մեզ ձերծ պահեց այս փուլում էքսցեսների հնարավորությունից, որտեղ անկախ նրանից կճանաչվի այս ընտրությունների օրինականությունը թե ոչ, ես չեմ կանխատեսում փողոցային բախումներ և արյունալի իրադարձություններ, բայց դրա գինն էր նաև Քոչարյանի չառաջադրվելը։ Այսինքն պատասխանը Քոչարյանը չի գա և վերջ, ես ինձ ստացվեց։ Ես պահին ես ասեմ Քոչարյանը երբ վտանգավոր, ես չեմ ասում երբևէ, բայց հիմա դա անիրագործելի էր և հաղեի շատ լուրջ հետևանքներով, թե առաջիկա տարիների ընթացքում մեր քաղաքական իրականության մեջ ինչ կփոխվի, ինչ վերագնահատումներ կկատարվեն, գուցե նախկինում հակառակորդ քաղաքական գործիչներն ու թիմերը վաղը կարողանան ընդհանրություններ գտնել և համագործակցել, դեռ շուտ է այդ մասին խոսելը, բայց այն, որ Քոչարյանը և Տեր Պետրոսյանը չառաջադրվեցին, դա իմ գնահատմամբ Հայաստանում ներքին կայունությունն ու հավասարակշռությունն ապահովելու ճանապարհ էր, դա իրենց կամքով էր, թե իրենց կամքին հակառակ, դա այլ խնդիր։ Շատ լավ, գիտեք ինչի համար ասեցի, 3 կես հաղորդում վարեցի, 3-27-ն էր հունվարի, և 40-ամյակը այն դեպքի, երբ Գուրգեն Յանիկյանը Լոս Անջելեսում, Սանտա Բարբարա, Կալիֆորնիայում գնդակը արեց 2 թուրք հուպատոսի և բարձացրեց ցեղասպանության հարցը, որպես աղմուկ լրատվական, որովհետև այդ դեպքը սովորաբար ինչու-ինչու-ինչիով այդ դատավարություն պիտի գնա և այդտեղ բաց իրա միտք է դեր, և 78 տարեկան էր, նա կորցրեց ամեն ինչը ու գնաց այդ քայլին, որպեսի փրկի ցեղասպանությունը ճահիճի մեջ չթաղելու, մոռացության մեջ տալու իր պատկերացմամբ, այդ մարդը տենց ասել, և ես համեմատեցի երեկվա դեպքը, որ ասեցի Քոչարյանը պարզապես 20 տարի փոքր է Յանիկյանի արած գործողությունից, որտեղ ինքը 58 տարեկան, նա 78-ում գնաց մարդ սպանելու և կազմակերպեց ամեն ինչ, այնիշ պիտի հանգստի գնար, լավ էլ հարուստ էր, հեչ վեճի չէր, ամեն ինչը լավ էր Ամերիկայում, բայց հանկարծ գնաց այդ քայլին, և ես դրեցի կշերքի վրա, որտեղ ես կշերք եմ համաստեղծությամբ, գրեցի, ասեցի, նայեք, ասեցի, մարդկանց կշրեք, ինչի Քոչարյանը չընտրեց անձնազոհության ճանապարհը, թող չընտրվեր, փորձեր, բայց ինքը կազատվեր հետագա պատասխանատվությունից, որ նա փորձեց փրկել Հայաստանի հետագա դժվարությունները, բայց ժողովուրդը կամ ինչ-որ մեխանիզմներ խանգարեցին, բայց հիմա այս պարագային, հիմա ինքը ծանր պատասխանատվության տակա, գալիք դեպքերի համար, զարմանալի է, չէ, որտեվ ինքը գալիս էր։ Ձեր մոտեցումը, իրականում իհարկե գուցե գայթակղությունը մեծ կարող է լինել, իրականում գուցե իսկապես փորձանելով նա յուրայինների և կողմնակիցների ալիք բարձրացնել, բայց ես
վստահ եմ, որ այդ ալիքը լուրջ դիմադրության կհանդիպեր։ Այսինքն, ես չգիտեմ, պարոն Քոչարյանը, ինչու որոշեց այս փուլում չմասնակցել ընտրություններին, իր փոխարեն չեմ պատասխանի, բայց ես կարծում եմ, որ այդ որոշումը պատասխանատու որոշում էր, և այդ որոշման մեջ պարփակված էր նաև Հայաստանի ապագայի նկատմամբ իր մաս պատասխանատվությունը։ Անկախ Հայաստանը դժվար ճանապարհ է անցել և վայրի բերումները շատ են եղել։ 2008 թվականի դեպքերը գաղտնագետն էին, երբ կողմերը բացառիկ իրար չհասկանալու ալիքի վրա գնացին բախման։ Այդ առումով անցյալ 5 տարիները իրավիճակը խաղաղացնելու, քաղաքական երկխոսություն ծավալելու համար բարենպաստ ժամանակաշրջան է։ Արդյունքները մեծ չեն։ Մենք իսկապես լուրջ փոփոխությունների Հայաստանի քաղաքական կյանքում չենք հասել։ Ընդհանուր առմամբ կարող ենք որակել մեր քաղաքական իրականությունը որպես խորացող ճահիճ, առայժմ այդպես է։ Բայց ամենակարևորը մենք կարողացանք բոլորս միասին խուսափել բացարձակ արճակատումից, որը անդառնալի մեզ կմղեր դեպի անդունդը։ Ես հասկանում եմ, որ մեր քաղաքացիների ճնշող մեծ ամասնությունը դժգոհ է այս իշխանությունների գործունեությունից։ Ես այդ քաղաքացիներից մեկն եմ։ Ես ինքս էլ հասկանում եմ, որ իրավիճակը պետք է փոխել, և փորձում եմ այնքանով, որքանով ընդունակ եմ դա անել, մասնակցել այդ գործընթացին, բայց ես մերժում եմ բռնությունը, ես մերժում եմ փոխադարձ կծու մեղադրանքները, հասկանալով հանդերձ, որ չկա քաղաքական գործիչ, որը սխալներ գործած չլիներ, չկա քաղաքական գործիչ, որ այնպիսի արարք կատարած չլինի, որի համար հետո գուցե չափսոսի։ Ես պարզապես ուզում եմ ֆիքսել մի բան։ Մենք այսօր դեռ հնարավորությունը պահպանել ենք շարժվելու բանականության ուղիով, և թե նախկին նախագահները, թե քաղաքական գործիչները, թե ընդհանուր առմամբ քաղաքացիները բոլոր դեպքերում պետք է նախընտրեն խաղաղ ուղիները, որտեղ ցանկացած բռնություն մեզ պարզապես հետ կշպրտի բոլոր առումներով, և կխորացնի մարդկանց միջև արդեն իսկ գոյացած որոշակի անդունդը, ըստ ծննդավայրի, ըստ նախկին պաշտոնյալիներ չլինելու, ըստ ներկա նյութական հնարավորությունների, և այլն։ Մենք պետք է գանք շատ որոշակի դաշտի կանոնակարգման և օրենքի գերակայության, բայց դա իրապես ճանապարհ է, որ պետք է ամեն մեկը իր մասով անցնի։ Հիմա գիտեք, քանի որ ես Սփյուռքում եմ գտնվում, և զգայուն ա, սենսիտիվ ա Սփյուռքում հայտնված իս երևույթները, որը իմ աչքի առաջ, ասենք ես 20 տարի ա, ես տեսնում եմ, մասնակից եմ, Հայաստանում քաղաքական ցանկացած ալեբախություն, ցանկացած հանկարծ ամերիկան լցնում ա փախստականներով, ներգաղթողներով ա լցնում, և այստեղ աշխատում են իրավաբանների խմբեր, որոնք արագ-արագ նրանց տալիս են փախստականի ստատուս, ոչ թե գրին քարտով շահեն բան, այլ ցանկացած պատկերացրիք ինչ-որ մի բան եղավ այնտեղ, ասենք դատախազին սպանեցին կամ ինչ կատահեց, եթե գիտեք ինչ, հարյուրավոր մարդիկ արդեն փախստական են, որտեղ նրանք քեյսեր են բացվում, հետևալ մեզ հալացում են Հայաստան, ինչի համար, դատախազին սպանել են, մեզ տանում են, հարցաքննում են, որպիսի ինչ-որ բան է, սա սուտ ա իհարկե, կապ չունի, բայց լոյերները ստեղ աշխատում են, փող են աշխատում, և գնում ա դրանց ընդունումը, պետությունը չի կարա չհավատա, ամերիկյան ներգաղթ իշխանությունները այդ երևույթներին գնա գալիս են, 2008-ի դեպքերը արդեն ալիք առաջացրին, ոչ թե կամավոր գնան, մարդիկ գիտակցում են, գիտեք, վրաս իրանց ոտ այդ emigration գործերը սարքում են նոր ձևի, որ իրանք այդ դեպքերի հետ են կապված ու անցնում են, այսինքն Հայաստանը դատարկվում է այս մի թևի վրա, Ռուսաստանը չեմ խոսում, նույն բանը անհանգստացած են, որովհետև եթե հանկարծ նախագահական ընտրությունների ժամանակ այդպիսի ինչ-որ մի բան եղավ, նույն պատմությունն ալելու, բացի նրանից, որ Ռուսաստան գնում են,
այդ գնում են հեշտ ճանապարհ, բայց ամերիկան փակ է, ամերիկա են գալիս։ Իսկ ամերիկա գալուց հետո տեսեք ինչ է ստացվում։ Եսի դերևի չգիտեք։ Հայաստանից եկածները փախստականի կարգավիճակով ստանում են, հետո նետվում են բուրըն կյանքի մեջ, բուրըն կյանքի մեջ են նետվում։ Բուրըն կյանքի մեջ սկսում են խախտել ամերիկյան օրենքները։ Անցնում է նույնիսկ 10 տարի, ինչ որ տնտեսական հանցագործություններ են կատարում կամ քրեական բռնվում են։ Այստեղ բռնեցիր բանտա, նստացնում են, դրանից հետո դեպորտ են անում, դեպի հայրենիք, դեպորտ են անում։ Այս ընթացքում 30,000 դեպորտեշն են արել Հայաստան։ Այն որ լսում եք, որ Հայաստանը, Հայաստան են գալիս ապրելու համար Ամերիկայից, բոլորը դեպորտ արած են։ Եվ այս շրջապտույտի ժամանակ, այս Ամերիկա-Հայաստան, այս տարիների ընթացքում, Հայաստանում հավաքվում է մի տեսակ հայեր, որոնք այս ճանապարհը անցնելուց Հայաստանի վրա որակական փոփոխություններ են առաջացնում, բացասական իմաստով։ Այդ մասին դուք պատկերացում ունեիք։ Ես հատուկ հետևում եմ արտագաղթի գործընթացներին, երբ այդ առումով մենք սիրում ենք իրականությունը։ Մեր վերջին վերլուծությունների արդյունքում մենք հանգել ենք այն եզրակացության, որ անկախության ձեռքբերումից հետո Հայաստանից հեռացել է առնվազն 1.5 միլիոն մարդ, 1.5 միլիոն քաղաքացի լքել է Հայաստանը, և այդ թվերը ես կարծում եմ ամբողջական չեն դեռ։ Մենք շարունակում ենք ուսումնասիրությունը։ Այդ 1.5 միլիոնից մոտավորապես 1 միլիոնը վստահաբար քվեարկելու իրավունք ունի։ Հիմա տեսեք, դուք հիշատակեցիք, որ արտագաղթը ալիքաձև է լինում ամեն ընտրությունից հետո կամ Հայաստանում տեղի ունեցած աղմկալի ոչրագործությունից հետո նոր են բացվում արտագաղթողների համար, բայց արտագաղթը անդադար է տեղի ունենում անգամ անկախ այդ ալիքներից։ Այսինքն ալիքները պիկեր են ունենում, բայց այդ պիկերի արանքում միևնույն է, մարդիկ հեռանում են, այն պատճառով, որ Հայաստանում չեն տեսնում իրենց համար, իրենց երեխաների համար որևէ հեռանկար։ Հեռանում են, որտեղ Հայաստանում արդարության սպասումից հոգնել են, այդ արդարությունը կարծես տեղ չի հասնում ոչ մի կերպ։ Հոգնել են իրենց ղեկավարներից, շատ են հոգնել։ Հոգնել են Ղարաբաղի հարցից, որտեղ Ղարաբաղի հարցը հաճախ փորձում են որպես պատճառաբանություն բերել մեր բոլոր դժվարությունների համար, այնինչ այդ դժվարությունների զգալի մասը գալիս է իշխանական համակարգի կառավարման որակներ չունենալուց։ Մեր կառավարման համակարգը շատ որոշակի կոռուպցիոն ուղղվածություն ունի։ Կարող եմ ասել, որ Հայաստանում կոռուպցիան համակարգային բնույթ է ստացել, և այս պայմաններում մենք օրինականություն սպասելու ոչ մի հիմքեր չունենք ոչ մեկից։ Եվ որևէ մեկը, սկսած ամենաբարձրագույն պաշտոնյայից, վերջացրած շարքային քաղաքացով, պաշտպանված չէ Հայաստանը, որտեվ արդարադատությունը կիրառվում է թիրախային կերպով։ Այսինքն կուզեն, արդար կդատեն, չեն ուզի, անարդար կվարվեն, և այդ պատճառը, որ որևէ մեկն այստեղ իրեն այսօր պաշտպանված չի զգում իրեն իր սեփական երկրի քաղաքացին, և դա մեծ հուսալեկություն է առաջացել մարդկանց մեջ։ Հատկապես այս վերջին մեկ ամսվա ընթացքում տասնյակ ընտանիքներ, որոնց ես եմ ճանաչում, որոշում են կայացրել հեռանալու։ Իսկ սա աղետ է Հայաստանի համար։ Եթե մենք չփոխենք ներքին մթնոլորտը, եթե մենք չկարողանանք Հայաստանի ներսում դեռ մնացած քաղաքացիներին հույս ներշնչել և հավատ ներշնչել առայն, որ մենք կարող ենք վերահաստատել օրինականությունը, մենք կարող ենք վերականգնել տնտեսությունը, և այդ գործընթացում որևէ մեկը իր անձնական գրպանի համար աշխատելու հնարավորություն չի ունենա պետական պաշտոնյաներից, քանի դեռ մենք դա չենք արել, արտագաղթը կշարունակվի։ Իսկ դա կանխելու համար լավագույն առաջին քայլը կլինեն այս գալիք նախագահական ընտրությունների օրինական անցկացումը և իրավաչապության ապահովումը։ Սա եզրագիծն է, որտեղ եթե այս ընտրություններն էլ
նոր հույսեր չառաջացնեմ, փոփոխությունների սպասելիքը չբավարարեմ, առաջիկա 5 տարիների ընթացքում արտագաղթը կհաղնանա եւ մենք իսկապես կկանգնենք համազգային եւ համապետական աղետի առաջ եւ հստակ կլինի, որ մեր պետականությունը անգործունակ է։ Թե մենք ունենք լավ բանակ, հզոր բանակ, մենք ունենք խելացի մարդիկ, լավ մասնագետներ, բայց այդ ամենը չի աշխատում, ավելի շուտ աշխատում է, բայց հակառակ ուղղությամբ։ Մենք այս վիճակից պետք է դուրս գանք։ Երեք եւ դրա առաջի օրը լույս աշխարհը ստացավ։ Լույս աշխարհը տարբեր կողմերից ստանում է լրատվություններ, ասենք փաստեր, ռոլիկներ, անցածից ներկայից, որովհետեւ երբ որ կարդում են կամ հանդիպում են լույս աշխարհը, տասնյակ հազարավոր մարդիկ հնարավորություն են ունենում ուղղել իրենց կողմից ինֆորմացիա, լրատվություն, եւ դա նորից մեկ անգամ եւս մեջտեղ անել։ Այսինքն դուրս է գալիս փնտրտող մարդիկ են, որոնք մտնում են լույս աշխարհ եւ ունենալով իրաց ձեռքի տակ ինչ-որ նյութեր, միանգամից մտցնում են այստեղ եւ հետաքրքիր մի բան է ստացում։ Ես էլ եմ ստանում դրանք, ես էլ եմ նայում, մեր ադմիններն էլ են նայում, որտեղ մենք գործնականորեն հնարավորություն չունենք մտնել իմանալ ինչ է եղել 3 տարի առաջ, ես ինչ ա խոսած եմ, բայց ժողովուրդը արդեն ինքը մեջտեղ ա բերում։ Բավական է մի թեմայի շուրջը ալիք տաս, մեկը թափվում անձրևի նման։ Հիմա եկել է մի այդպիսի լրատվություն, որի վրա մենք ուշադրություն եղածում, թարմ է բավականին, մայիսի 3-ն ա ինչ 2012 թվականին, որտեղ գործող նախագահը սրահի առջև ինչ-որ լրագրող հարցը տալիս, սահմանամերձ գյուղերի հարցը, վիճակը, եւ ինչ ա նախատեսում իբրտե։ Եվ այս լրատվությունը, այս YouTube-յան ռոլիկը, նյութը մեծ աղմուկ ա բարձացրել։ Միանգամից ստացվեց ստատիստիկ հետազոտություն, այսինքն այս նայեցին լիքը մարդիկ, հազարավոր, եւ 60 հղում եկավ դրա վրա, 60 մարդ գրեց, թե ինչ ա կարդում։ Այո, գիտեք ինչ ստացվեց, սարսափելի մի բան, 60 մարդ գետին հավասարացրեցին նախագահի մտածողությունը, խոսքերը, բանը։ Մի հոգի չգտնվեց, որ ասի, դե նախագահը այսպես ասեց, որովհետև այդպես ասեց։ 60-0, այսինքն սա բանա չէ ստացում, հարցում է ստացում հասարակական, որ նախագահը խոսում է, հանրության մեջ չկա մեկը, որ պաշտպանի իր խոսակցությունը, ցանկացած թեմայով, տվյալ դեպքում ասենք սահմանամերձ գյուղերի հարցով։ Այս երևույթը պարզ պիտի անդրադառնա չեն ընտրությունների ընթացքի վրա, որովհետև եթե 60-ը ստատիստիկան այդպես լինա, մի հատ թե կողմնակից չունի, 60-ը դեմ են, սա պիտի երևա ընտրությունների ժամանակ, պատկերացնու եք ինչ ա կատարվում։ Իհարկե պետք է երևա, բայց երևա մենակ այն դեպքում, եթե ընտրությունները անցկացվեն օրինականության համապատասխան եւ չլինեն ընտրակեղծիկներ, եթե 500,000 մարդու ձայներ չօգտագործվեն հանրապետական կուսակցության թերնացույի օգտին։ Այսինքն հիմա հանրապետական կուսակցությունը ասում է, որ բոլորը մեզ են սատարում, որտեղ մեզ ճանաչում են եւ վստահում են, բայց դա իրենց ասածն է, իրականությունը դրամագծորեն հակառակն է ցույց տալիս, իրենց չեն հավատում, իրենց չեն սիրում, եւ անգամ այն դեպքում, երբ նրանք ճիշտ կամ արդարացի քայլեր են կատարում, անգամ այդ քայլերը չեն վերաբերվում իրենց, ասում են ստիպված են եղել նման բան անել, թեև այդ քայլեր թեկուզ 1-2 հատ թվելն է դժվար։ Բոլոր դեպքերում սա վկայությունն է այն մթնոլորտի, որ ձևավորվել է Հայաստանի ներսում եւ որի ձևավորող հեղինակը իշխանությունն է մեծ մասամբ։ Անդիմությունը եւս իր նման ունի, որտեղ անդիմությունը չկարողացավ կառուցողական դաշտում մրցունակ քարոզչություն եւ բանավեճ ծավալել։ Բացառապես մեղադրանքների լեզվով խոսելը արդյունավետ չէ սովորաբար, եւ դա բերեց ներքին բախման եւ
2008 թվականի արյունալի դեպքերը եւս այդ մարտավարության դրսևորումն են։ Մենք պետք է սովորենք խոսել քաղաքական լեզվով, քաղաքակիրթ լեզվով եւ ըստ էության։ Եվ երբ ես ասում եմ իշխանությանը, որ նախորդ բոլոր ընտրությունները կեղծված են եղել եւ թվերը ցույց են տալիս, որ հավելագրվել է 500,000 մարդու քվե հոգուտ իշխանական թեկնածուի, սա ստուգվող եւ տրամաբանական դիտարկում է։ Հիմա էլ ես ասում եմ, քանի դեռ Հայաստանից հեռացած մարդկանց թվաքանակի վերաբերյալ չհրապարակվեն պաշտոնական տվյալներ, առաջիկա ընտրությունները չեն կարող օրինական համարվել, եւ մենք դրանք կհարցակենք ոչ օրինական, եթե մինչեւ ընտրությունների օրը այդ տվյալները չհրապարակվեն, թեև դա մեր պահանջների կարևոր, բայց մի մասն է միայն։ Մենք պետք է կարողանանք մեր պահանջները ձևակերպել գաղափարների դաշտում եւ քաղաքական ձևակերպում տալով, նաեւ քաղաքական միջոցներով մեր արդարությանը հասնելու ճանապարհներ հավաքենք։ Սա հեշտ բան չէ, սա եւ պահանջում է համբերություն եւ մասնագիտական համապատասխան պատրաստվածություն եւ իհարկե շատ մեծ սկզբունքայնություն, բայց ես տեսնում եմ դրա արդյունավետությունը եւ օրինակ շատ հատկանշական է, որ իմ այս պահանջը, որը ես ներկայացրել եմ կենտրոնական ընտրական հանձնաժողովին, այսօր հետաքրքիր արձագանք տավ եւ այդ պահանջին արձագանքեցին երեք այլ նախագահի թեկնածուներ՝ պարոն Ռաֆի Օվանիսյանը, պարոն Բագրատյանը եւ պարոն Հայրիկյանը, որոնք համատեղ հայտարարությամբ հանդես եկան եւ սատարեցին մեր կողմից առաջադրված այդ պահանջը։ Սա նշանակում է, որ հանրության մեջ սրա արդարության նկատմամբ շատ որոշակի վերաբերմունք արդեն իսկ ձևակերպվել է եւ այս տեխնացիաները արձագանքել են այս վերաբերմունքին, այսինքն հանրությունը նաեւ քաղաքականության վրա ազդելու շատ ուրույն ու երբեմն անսպասելի միջոցներ է գտնում։ Այնպես որ մենք խնդիր ունենք եւ ճշմարտության հաստատման եւ արդարության սկզբունքների կիրառման մասով, բայց որպեսզի այդ ամենը իրականություն դարձնենք, երևի թե հայերախոսելը ամենավատ ուղին է, բայց պահանջը պետք է հստակ ձևակերպվի եւ սկզբունքորեն դրվի մեր հանդիմախոսների առջև, ինչը որ մենք արել ենք, անում ենք եւ կանենք առաջիկը։ Հիմա մի հատ ցած հարց է հետաքրքրում, հարգելի մեդիկին, $20,000 որ դրել են տեխնացուները նախագահական, դրանք եթե ձայները 5%-ից ներքև հավաքեն, կորչում է, գնում է պետական բյուջե, թե հետ է վերադարձում, ինչ պայմաններ կան։ Դա գնում է պետ բյուջե, եթե 5%-ից պակաս ձայնի հավաքել տեխնացուն, այդ գումարը փաստորեն գնում է պետական բյուջե։ Որ տեխնացուն էս 8 հոգի են, չէ՞, հիմա մնացը, եթե չեմ սխալվում, 15-ի, 8-ն։ Այս տեխնացուների մեջ կա մեկը, որը իրեն պատկերացնում է 5%-ից պակաս եւ իրա 20,000-ը կկորի։ Կա այդպիսի մարդ, օրինակ։ Ես չգիտեմ, չեմ կարող խոսել մնացածների մասին, բայց իմ մասով կարող եմ ասել հետեւյալը. Եթե մենք նախապես կարողանանք ապահովել ընտրությունների օրինականությունը, ապա ես կարծում եմ, որ միանգամայն մրցունակեմ նաեւ Սերժ Սարգսյանի հետ պայքարում եւ մնացած բոլոր տեխնացուների հետ պայքարում, այսինքն այդ առումով օրինական ընտրությունների ապահովման պարագայում ես կարող եմ հանգիստ համարվել հաղթող տեխնացու եւ դա ինձ համար անակնկալ չի լինի, թեև օրինական ընտրությունների պարագայում ես ցանկացած հաղթողին կարող եմ շնորհավորել եւ հաջողություն մաղթել, առաջարկելով նաեւ իմ աջակցությունը, եթե այդպիսին նրան պետք լինի։ Հիմա փաստորեն 8 տեխնացու են մնացել, մեկը, որը պիտի տանի 51%-ը, ասենք Սերժ Սարգսյանն է, մնացած 7-ին բաժին անգնում 49%, մոտավորապես այսպես ասեմ, եթե ամեն մեկը 7-7-7% հավաքի, ենթադրենք, ապա նրանք $20,000-ը հետ կստանան, 49-ը 7-ով, մեկը 51-ով,
եւ ասում է ոչխարներն է կուշտ եւ գայլերը սենց մի բան է ստացվում անդրությունների մասին, որը փորձում է կազմակերպել իշխանությունը։ Ես խոսում եմ օրինական անդրությունների մասին, եւ այդ պարագայում այդպիսի բաժանումը պարզապես իրավաչափ չի լինի։ Կլինի մարդ, որը կհավաքի 0.001%, կարող է լինել մարդ, որը կհավաքի 58% կամ 3%, բայց դա օրինական անդրությունների կազմակերպման դեպքում է։ Առայժմ մենք խոսում ենք ոչ օրինական ընտրությունների հեռանկարի մասին։ Այսօր այդ հեռանկարն է մեր արդյունք, եւ այդ պարագայում ցանկացած արդյունք իշխանությունը ունակ է դրանց։ Այսօր այդ լծակները դեռ իշխանության ձեռքին կան։ Մենք փորձում ենք ամենը այնպես, որ այդ լծակները չօգտագործվեն, եւ մենք հստակ պատկերում ունենք դեռ մինչեւ ընտրությունների օրը, թե որքան քաղաքացի ֆիզիկապես գտնվելով Հայաստանում եւ ծայրի իրավունք ունենալով կարող է մոտենալ քրեատուփերին։ Մեր գնահատմամբ, եթե 1.300.000 մարդուց ավելի մասնակից ցուցադրվի պաշտոնական ամփոփիչ տվյալներում, ապա միանշանակորեն կարող ենք ասել, որ ընտրությունները կեղծված են։ 1.3-ը, եթե այդքան ներկայացվի, կեղծված են, ասեցի։ Մանուվ, այո, այսինքն ավելացված է, թվականակը ավելացված։ Եթե 500-ը։ Մենք ունենք այսօր ընտրացուցակներ, որոնցում ընդգրկված է մոտավորապես 2.5 միլիոն քվեարկող։ Ինչպես արդեն ասացի, այդ 2.5 միլիոնից առնվազն 1 միլիոնը այսօր Հայաստանում չէ, այսինքն ֆիզիկապես Հայաստանում լավագույն դեպքում կա 1.5 միլիոն դանի իրավունք ունեցող քաղաքացի։ Եթե մենք ընդունենք, թեև դա շատ քիչ հավանական է, որ մասնակիցների քանակը կհասնի առկա քվեարկողների 80%-ին, ապա ասածս թիվն է լինելու։ Դրանից ավել կլինի հեքիաթ։ Հա։ Ընտրությունների ցենզը 18 տարեկանից է, չէ՞։ 18 տարեկանից վերև։ 2.5 արդեն ներկայացրել են, որ իբրեւ 2.5 միլիոն ընտրացայինք։ 2.5 միլիոն մարդ ընդգրկված է ընտրացուցակներում։ Այդ ընտրացուցակները հասանելի են բոլորի համար, դրանք հետեղված են ոստիկանության համապատասխան ստորաբաժանման կայքում, եւ ամեն մարդ կարող է իրեն այնտեղ տեսնել։ Ինչ կարծիք, ինչ մտածումի վրա է նստած երիտասարդությունը խոսքը վերաբերում է ուսանողների մասին, որոնք որ ասենք քաղաքական ակտիվություն ունեն, պատկերացումներ ունեն, թե չէ, ինչ վիճակ է երիտասարդների շրջանում այս հարցի կապակցը։ Ես կարծում եմ մարդիկ ընդհանրապես օտարացած են, իրենք իրենց երկրին տեղ չեն զգում եւ դրա համար հիմքեր ունեն։ Ընդհանուր առմամբ ընտրությունների նկատմամբ այսպես ձեռքը թափ տալու դրամատրություն կա, որտեղ նախորդող փորձը ցույց է տվել, որ Հայաստանում ընտրությունների միջոցով իշխանություն չի փոխվել։ Իսկ հիմա էլ իշխանությունները փորձում են մարդկանց համոզել, որ պարզապես այլ ընտրանք չկա, Սերժ Սարգսյանը նորից պետք է վերաստանձնի իր պաշտոնը։ Սա բոլոր հնարավոր հոգեբանական մեթոդներով սերմանվում է մարդկանց մտածողության մեջ եւ բավական ազդեցիկ է արվում։ Այսինքն մարդկանց կոտրում են համոզելով, որ ձեզանից ոչինչ կախված չէ, մեր դեմ կռիվ տալ հնարավոր չէ, ով էլ որ փորձում է դա անել, ուղղակի հուսահատված եւ անզոր մարդիկ են։ Եվ այդ առումով հարցադուլավոր տեխնատուների արկայությունը իհարկե որպես գործիք օգտագործվում է։ Դուք ցանկում կաք, չէ՞, տեխնատուների, թե ոչ։ Այո, կամ դուք կաք։ Ես ճիշտ ասած չգիտեի, որ դուք ցանկում կաք ազդողությամբ։ Դա դասի փորձեցի ձեզ ակնարկել, որ կամ։ Ինչպես, չլսեցի։
Ել նախորդ զրույցի ընթացքում ձեզ ակնարկեցի, որ ես էլ ցանկում եմ։ Դուք ակնարկեցիք, բայց ինձ թվաց, թե դուք ներկայացնում եք մի հատ ինչ-որ խմբի, որը տեխնացուների տեխնացույա, որ ասեցիք մենք, ես մտածեցի անձնապես, թե խմբը որը իմ հետ միասին աշխատում է, որպեսզի մենք կարողանանք այս ընտրությունները դարձնել օրինական եւ այդ պարագայում նաեւ հնարավորություն ունենանք հաղթելու։ Հետաքրքիր հանդիպում ստացվեց, վերջում պարզվեց, որ թեկլացու եք դարձել։ Ես բոլորին միացրել եմ իրար 7-7-7%, ուզում եմ հարցնեմ, ախր այդ ովքեր են, որ օրինակ ձեզ ես պարզ ասեմ, որպեսզի վերհաղորդում է մարմին ստանա, Պարուր Հայրիկյանը $20,000 գումարի մեջ չի դնի, մոռացեք էդի, այդպիսի բան չի եղել իրա ապրած բարոյական կյանքում, էդ մեկ, էդի որպես Հայաստանում իմանակ, որտեղ իկա ապրելա շատ ժուշտ կալ, կոպեկը հաշվելով եւ միշտ օգտվելա ուրիշի փողերից, ինքը փող չի ստեղծել, դեթի պարզ պետի իմացվի, ու հանկարծ որ շինարարություն ունի, գիտեք, չէ, կամուրջի մոտ մի հատ տունա շինում աշխարհը չունի, այսինքն դղյակային հիվանդությունը պատեց նաեւ իր ճանկի վերջի տարիներին պարուրին, ես մտածում ես $20,000 բերնով ես ասում, որը պետի ազատված լի նալոգներից, մաքրված լի, անկյունում դրած լի, ոչ ոք $20,000 Ամերիկայում չունի, Ամերիկայում չունի, ես թեզ բան եմ ասում, միջին ամերիկացին $20,000 չունի, որ վերկենա դնի 5% կխաղամ, թե 7%, ոտես բան չի լում, ուրեմն $20,000 պարուր Հայրիկյանին որտեից է եկել, ինչ բանով է, հենց մտավ, սկսեց Սերժ Սարգսյանին պաշտպանել, հենց մտավ, են երկու այդ երիտասարդ կա, չէ, որ կապիկություն են անում, սենց ոտքերը, ձեռքերը շարժելով, հումորներ են անում, բան են անում, սրանց հատուկ բան էր տրված, որ հանկարծ պարուր Հայրիկյանին չծաղրեն, խաղորդումը նայում ենք, չէ, եվ ես թազի թուլաները սենց թատիկների վրա բարձացրեցին նրա հեղինակությունը այդ հաղորդումը, վերջնամասում նա տրիումֆի մեջ էր, որովհետև սկզբից այդ զգուշ էր, այսինքն կպահպանեն պայմանավորվածությունը, թե սրանք կծող երեխեք են, բայց պարզվեց, որ պահպանեցին մինչև վեր և նա դիրք ընդունեց, ես այդ հաղորդումը տեսել եմ, հոգեբանությունը շատ ծանոթ է, ուրեմն պարուր Հայրիկյանը $20,000 չի տա, այդ փողը տվելա Սերժ Սարգսյանի միջնորդը, որը ասելա մտի խաղա, հաստատ կտանես 5%, ու այդ փողը քեզ կմնա, շինարարությունը կշարունակես, տրամաբանական, քչով բավարարող պարուրը, քչով է, մեծ մեծ նկարտումներ չունի, մեծ բաներ չունի, ինքը փոքր բաներ մարդը, հիմա ես $20,000 օդից ով իրան նվեր կտար մի հատ ընտրության մեջ խաղալու համար գրավ դնել իրա ոչ փողը, հասկանալի է, հաջորդ ով է, հաջորդը էլի պիտի լինի, Բագրատյանն էլ է դրանցից, Բագրատյանը իրա փողով ուրիշի համար չի խաղա, էսի ուրիշից ա վերցրած, եվ երբ որ հաշվում ես, ձեզ չգիտեմ, որովհետև ձեր դիրքը մի քիչ ուրիշ է, դուք արդեն դուրս եք եկել, ես կպատմեմ, եթե դասս հետարքի լինի, բայց ձեր նշանակությունները իրենց գույքի վերաբերյալ հայտարարագիրը ներկայացրել են կենտրոնական ընտրական հանձնաժողովին, այնպես որ նրանցից որևէ մեկը, որքան գիտեմ, իրականում դրամի պակաս չունի, այլ խնդիր է, որ գուցե ձեր ասածի պես իրենց դրամը այս խաղի մեջ չօգտագործեին, դրամի պակաս ոչ, իբր թե գործ ունեն, դա հավաքել են, այդ 20,000-ը, 20,000 են հավաքել, ո՞նց են հավաքել 20,000, դες եք, դες բանը չի լում, պարզապես իրանք կորցրել են, զգոնությունն է կորցրել, թե որ հանկարծ մեկը ասի, թե պարուր Հայրիկյան, մի հատ այդ 20,000 դեկլարացիա արա, թե նա որտեից ես, ո՞նց ես հավաքել, օրով պետք է ցույց տաս, չկա դες բան,
Եվ ես կարծում եմ, որ ամենաէժան ընտրությունները ես Ռասցենկեկով հաշվածը, ընդամենը 20,000 6 անգամ 120,000 դոլար ես տնում եւ հաշիվը փակվում է։ Նվիրում ես, ասում ես արի մտի աննդ գրի, ես հաշվող մեխանիզմներին կասեն գրեն 5.8-տասնորդական, 20,000 վերցրա գնա, էն լույսը իմ փողնա, տվել եմ, խաղա կրեցիր քոննա, կրվել չկա, երաշխիք եմ տալի, եթե կրվես էլ, կգաս 40 կտանես, սա սպաներ կլի, հիմա մի մասը մտածում է շատ կրվի 40-ը վերցնի, թե 5%-ից վերև գնա 20-ով բավարարվի։ Եվ դրանց այդ ճպլտոցները, որ դուք ասեցիք, թե մենք արդեն բան ենք արել, Բագրատյանը, Պարուր Հայրիկյանը երրորդն էր, երրորդին էլ ասեցիք։ Ռաֆի Հովանեսյանը։ Ռաֆի Հովանեսյանը միացել են ձեզ։ Միացել են։ Միացել, այ ես ուզում եմ դա հատուկ ընդգծել։ Իրանք հայտարարությամբ ուրեմն համաձայնել են իմ պահանջներին առանց իմ անունը տալու։ Իրենք չեն նշել, որ այդ խնդիրը ես եմ բարձրացրել եւ կենտրոնական դրական հանձնաժողովում նիստ արվում եւ այսինքն կրեդիտագողություն է ստացվում, էլի, յանի մենք էլ ծրագրեր ունենք, մենք էլ կարող ենք ասել, այսպես պիտի անենք, իրանց վրայից, որ մեզ վրա չկասկածենք, հետո մի բան է ստացվում։ Ես գտնում եմ, նախ եւ առաջ իհարկե մենք մեր քարոզարշավը հարգելի բելիկյան, քանի որ վերջնամասին ենք ասել, ես ճիշտ ասեմ, դուք չեք կասկածում, որ ես չգիտեի, որ դուք թեկնածու եք, թե կասկածում եք ես ինչ-որ տեղից գիտեի։ Ես չեմ կասկածում, որ չգիտեիք, կարծում եմ, որ ձեզ դա առանձնապես չեմ հետաքրել։ Չի էլ հետաքրել, ճիշտ է, որովհետև ես լսել եմ այսպիսի մի բան, այն Պարուր Հայրիկյանին գիտեմ, Ռաֆին, որը դելա դրե, Բագրատյանը, մի հատ էլ էպոսագետ կա, մնացածը անհայտ են, պատկերացրիք ինչքան գիտեմ, մնացածի չգիտեմ։ Դե հիմա հայտնաբերեցիք։ Հիմա արդեն իմացա, որ դուք եք կակ, չէ՞, կհիշեմ, որ դուք եք կակ, պատկերացրու եք, չէ՞, ինչքան քաղաքական աչալրջություն ունեմ ես, զարգացած եմ ու զարգերակի վրա եմ դրել, թեկնածուներին չգիտեմ, լավա։ Դա որոշակի քաղաքական պրոտեստի ձևա, էլի ողջունելի եմ։ Էլի ձևա, բայց բնական է, գիտեք, օրգանիկ, ջանք չեմ թափել, իմանամ թե ովքեր են եւ անուններն էլ հիշեմ, որտեղ ես գլխից արդեն թեկնածու էր Օսկանյանը, բայց թեկնածու էր, դի գիտեք, բայց տեսեք հիմա ձեր այդ պահվածքով դուք միանշանակ գործում եք իշխանության վարած ռազմավարության եւ մարտավարության շրջանակներում։ Օպտի, նրանց օպտի։ Այո, կամա թե ակամա, ակամա, որտեվ ձեզ հետարքիր չի, որտեվ դուք վերաբերմունք ունեք արդեն Հայաստանի իրողությունների նկատմամբ եւ դուք արդեն ասացիք, որ օբյեկտիվ լրատվություն ստանում եք ամբողջ աշխարհից։ Այսինքն դուք տեսնում եք ուղղակի այն երևույթը, որի մեջ այսօր Հայաստանի հանրությունը երբվում է։ Դրա համար իսկապես դուք տեսնում եք Սերժ Սարգսյանի եւ հասկանալի է ձեզ համար դրսից այդ հեռավորության վրա, որ կարծես ուրիշ որևէ բան չկա, որ կարողանա այդ խմբավորման մենաշնորը խախտել, բայց ես ձեզ ասեմ, այդ հնարավորությունը պոտենցիալ կա եւ մենք կփորձենք այդ հնարավորությունը կյանքի կոչել։ Ես քանի որ վերջնապասում եմ, նաթե ոչ մի բան չեմ խոստանում, որտեղ վառված եմ քաղաքական վերջի իրադարձություններից, լավ էր, որ ծանոթացա մեկի հետ, որի չէի ճանաչում, այդ էս հարստություն, ցես բան տեսել եք, ծանոթանալ քաղաքական գործը չի է, որի չես ճանաչում, որտեղ մնացածից արդեն հոգնել ես այս տարիների ընթացքում եւ նասկվոզ ես տեսնում արդեն, ասմա թափանցիկ ես տեսնում ժամանակի եւ տարածության մեջ, դրա համար այդ մնացածներին որ կան,
չեմ էլ հետաքրքրվել պատկերացրա, որտեղ նրանք, որոնք իրանց սկսեցին մեջը, արդեն մատների արանքով էին նայում, այդքան արհեստական էին։ Բայց ես ձեզ ասեմ, կարծես սպասում էի, որ մի հատ ինչ-որ մեկը պետք է ինչ-որ մի տեղից երևա, բայց ասում էի, որտե՞ղ պետք է երևա։ Միջև հունվարի 4-ը արդեն ով ներկայացել, ներկայացրել 15 հոգի էին, գրավները չներկայացողներն էլ դուս են եկել 7 հոգի, այդ 7-ին էլ չես ճանաչում, այդ մարդը ով որ պետք է ներկայացներ ինչ որ մաքրություններ, բան, հույսդ կտրի անդ կորելա։ Ես էտես մտածեցի։ Ու հանկարծ այսօր միամիտ տեսել եմ այդ մարդու հետ ինտերվյու եմ անցկացնում։ Բանից ցուցակալի։ Վերջում էլ ասում եմ, դուք էլ եք թեկլացու, ասում ես հա։ Մեր գիծը մի պահ ընդհատվեց, նորից միացավ, ես մտածեցի, որ երևի բան կանի, ես չեմ գու վազնելու ոչ մեկին իհարկե, ընտրեք ես ինչին ես, թե ընտրեք էլ ինչին ընտրություն, բայց անընդհատ ասելու եմ, և ասելու եմ, եթե իմ անձնական կարծիքն է, այսօրվա գործող նախագահը փորձանքա հայ ժողովրդի գլխին, էսի ասելու եմ, որովհետև ինչի, ընձնից լավ չգիտեն, էլի ոչ ոք, թե ով որտեղ է գլուխը դրել, որ ստանոկի տակը հանգստացել, ինչ արել, ես կամաց կամաց սկսեցի հիշել, հիմա որ խոսում եմ, որ դուք գրքերել ունեք, պտի գրածրլեք, ինչ որ տեղանյութերի վերաբերյալ արտաս Արմենիկումի վերաբերյալ դուք կա թե ուրիշ Արման Մելիքյանը։ Ոչ, ես նաև այդ գործում իմ փոքր մասում եմ արած։ Չենք խորանում, ուրեմն դուք եք, որին որ ես որոշ պատկերացում ունեմ հերրակա, նորից չեմ գովազդում և ոչ մեկի չեմ գովազդել, միայն ժողովրդին պետի հասկացնեն, որ կանգնած եք անդունդի եզրի։ Միասին կարող ենք այդ գործը անել։ Բացատրել ժամանակ չկա, 20 օր է մնացել, ժողովուրդը չի տեսնում, մեջն եք, բայց ձեզ չեն տեսնում ժողովուրդը, որովհետև պատերա շարած, միջնորդները շարած, պատուհանները դրած, որը պետ չի, և չեն տեսնելու, բացի դրանից կա այն հզոր մեխանիզմը, որը դուք ասում եք, այսքան մեռած ձայներ կան, պատկերացնում եք ինչ, ռազմավարական բանա սարկած, և այնտեղ սարկածա, և այստեղ սարկածա, ամեն տեղ, բայց կարծես թե… Մենք դրան պատրաստ ենք եղել, որ մտել ենք այս ամեն ինչի մեջ, այսքան մենք երկնքից չիչանք, և պատրաստ ենք, և իրենց դիմադրությանը… Մենք էլ ես պարզ ասեմ, Արման ջան, հետևյալը, որ Օսկանյանը և Ռաֆի Հովանեսյանը երկուսն էլ Սփյուռքից են եկել, Օսկանյանը սովորել է պոլիտեխնիկ, Սփյուռքից է եկել, Սփյուռքից գործ ուղել են համապատասխան ռամկավարները, որոնք հայրենիքի հետ կապ էին ուզում պաշտպանել, ես շարժում կար մի ժամանակ, հիմնականը գալիս էին բանասերներ, բայց սա չգիտես ինչի ինժիների է եկել, պոլիտեխնիկ, որ անհասկանալի է, որովհետև սովետական ինժիներյան Արտասամենյանից հետ է եկել, լավ արել, օքե։ Ռաֆի Հովանեսյանը ինչպես պատժելի արարք չի գործել գալով ինժիներ սովորելու, հետո ուշադիր նայել եմ դրա վարքին կենցաղին գործնեությանը, այսինքն պարարտանում է թե չի պարարտանում, դղյակի գործանում է, կապիտալը դուսը կցում է շրջանառության մեջ, օրինակ չէ, այդ նայել եմ Սփյուռքում ինչ արել, հետ էլ գիտեմ ինչ արել, ինքը փորձել է մտնի հայկական իրականության մեջ, քաղաքականության մեջ, և սիրտը մաքուր էր, և ամենավտանգավորն էր ինքը, ինքը իրապես և ուժեղ էր ամեն ինչով, և Քոչարյանից, և Ծառուկյանից, բայց պրոպագանդված չէր, և կարծես թե նրանք երկուսով նրան էին առաջ մղում, բայց տեսակ ինչ եղավ նրա գլխին, որտեղ վտանգավոր թեկնածու էր,
իսկ մնացածների վրա ծախ, նույնիսկ ծախ սարվում, որ անկարծ թեկնածությունները չանեն, ասեն, գրավս դուր էլ չեմ խաղում, կարողատես բաներ անեն, գիտես, մեկ էլ կեսից ասեն, ժամկետ կա, չէ՞ միջի 16 նա իջա, որ կարող ես ասել, չեմ խաղում, գրավս դուր է դա, երևի այդպեսիներն էլ կլեն, որոք ասեն, այ մարդ, էսի մեզ կխափի, այդ փորն էլ չի դա, 5%-ի, վերցնեմ ու թռնեմ, էդ էլ է ձև, ասի լավ է, էդ էլ է լավ ձև, երկու ճանապարհը ճիշտ է, հիմա կարծն ասած չգիտեմ հանրությունը դեպի որ կողմ կգնա, ասում առաջը մութը, հետևը ձորը, աջ կողմը մառախուղ, ձախ կողմը շներն են վրա տվել. Բայց վերջը վերջո մտածում եմ ես, հանկարծ արևմուտքի այս կասկածելի լռությունը նախագահական ընտրությունների վերաբերյալ, արևմուտքի, հանկարծ պրախոտ չբացի Ռաֆի Հովհաննեսյանին, որովհետև ակնդենտ արևմուտքը հո այդ մարդուն պատահական չի ուղարկել դա, որ 20 տարի տենստի ծառաներով, ավտոներով, շոֆերներով, non-profit organization-ներով, դրսից գումար գա, ինքը ապրի, ոչ մի բան չանի, երեխաներ ծնի, այս կյանք չի լում, ուրեմն դուս է գալի, որ այս վտանգը կա, վերջի պահին, գործող նախագահին գլխի վրա չգցեն ներքև ու Ռաֆին դնեն, ու ժողովուրդը գնա դրա հետևից. Ձայնն այնց հուշում, բայց շատ համարորեն հուշում է, որ ով ասես գուցե այո, բայց Ռաֆին պարոն Սարգսյանին փոխարինողը չի լինի. Գիտվալ չի, ասմա, այս աշխարհի դրվածները մեր ձեռը չի, մենք հազիվ հասցնում ենք հետևել, որովհետև իմաստն է կորում արևմտյան ներկայացուցիչին, մի անգամից պարզենք ճիշտ է այդ կանխատեսումս թե ոչ, հիմա ես վերադառնանք դեպի Բրեժնևյան թե Խրուշչովյան դարաշրջան, ներկայիս ժողովուրդը սերունդը կապրի կոմունիզմի օրոք, այս արտահայտությունը արել են 50 տարի առաջ, հիմա մեկ էլ ասենք ներկայիս հայ ժողովուրդը կտեսնի այդ ինչի մասին մենք խոսում ենք, որ ապայման ականատես կլնի և կիմաստանա էլի ասենք։ Հարգելի Բելիկյան, ես հաղորդումից հետո ես կուզեմ անընդհատ հանդիպենք, որտեղ ցանկալիա խոսել ամեն ինչի մասին, գիտեք, ամեն ինչի մասին, և բացի դրանից ինչ որ կկատարվի, այն ծրագրերը, որը ես նախատեսել էի, տնտեսական ծրագրերի մասին ախոսքը, որ Քոչարյանը որ գա, անկախ դրանից դուք կընտրվեք, թե չեք ընտրվի, կապ չունի, բայց որպես երիտասարդ դուք մաքուր ուժ եք հանդիսանում, ես դրանք ձեզ կհանձնեմ, որ դուք իմանաք ինչ պիտի արվի հետագայում, կանցնի 5 տարի, 10 տարի, միգուցե ձեր միջոցով դա գնա առաջ, որտեղ այս շրջանում դնում, ես պատրաստ եմ փորձել այդ պատասխանատվությունը կրել, մեր հանդիպումների ընթացքում ես այդ զրույցները կվարեմ, որպեսզի դուք նույնպես ոգևորվեք, որ ասենք թե ոնց ինչ պիտի արվի, որովհետև մենք հեռանում ենք, դուք գալիս եք կպած, պիտի ձեզ տրվի, որպեսզի դուք ուժեղ լինեք դրանում, այնպեսի ծրագրեր, նախագծեր, որ կարողանաք շարժել, հիմա ասեմ, ես աշխատում եմ, լույս աշխարհը աշխատում է հիմա, քանի որ Քոչարյանի կապիտալը փախավ ժողովրդի մեջ որպես ներդրվում անել և կազմակերպել ինչ-որ բաների մեջ, նա վերցրեց կոնը ու հեռացավ խաղից, լավ արեց, բայց ես հույս ունեի, որ իրա միջոցով կկազմակերպի ռուսահայերի կապիտալը, արևմուտքինը չեմ ուզում, ստեղից փող չկա, բայց ռուսահայերի կապիտալը շատ մեծ է, և Հայաստանի կապիտալը մեծ է, պարզապես կնստեցնեին այդ մեր տղեկը ու կասեին, կանգնեք, այսքան փող եք դնում, ես այսքանը դնում եմ, դուք էլ եք այսքան դնում, երկրի պարտ կկտանք, երկիրը կսարկենք, նախագծեր կան, այսրան էի սպասում, բայց Քոչարյանը առավ թռավ, ասում էլ չեմ խաղում, հետի ջարդեց, հիմա
Ռուսաստանի վրա պետք է աշխատվի, որպեսզի հայրենասեր հարուստներ, որոնք շակալություն չեն անում խաղի ժամանակ, չեն առնում թռնում, այլ ասում են, կրել ենք, հաղթել ենք, պետք է դնենք ազգի համար, որովհետև ուրիշ ձև չկա այսօրվա դրության մեջ, մնացածը ձև չի, պիտի վերադառնաս դեպի քո ժողովրդին, եւ մեր քաղաքականությունը թողել է ուրիշ ժողովուրդների հետ աշխատել, վերադարձնել հայ ժողովրդին կորուստները, որ կրելա ինքը, այսինքն հայեր, աշխատեք, զարգացեք, որտեղ պարտադրաբար հասել եք, բայց ունեցեք կապիտալ, իրար հետ հավաքվեք, Չարենցյան միասնությունը չէ, կապիտալ ունեցողները, եւ եկեղեցու վրա չդնեք 100 միլիոն, 200 միլիոն, տնտեսության մեջ դրեք, եթե ես գաղափարախոսությունը մենք հասնենք, կլի, եւ ես կարծում եմ այդ թեմայի շուրջը մեր զրույցը կշարունակ։ Աջիկով, ես պատրաստ։ Դու շնորհակալություն հայտնել ես որ հանդիպան համար, մինչև նոր հանդիպ։ Ես էլ եմ շնորհակալ, հաջողություն։